Ագրատ Գալստանյանը հայտարարել է, որ հոկտեմբերի 2-ին հանրահավաքային իրենց պայքարը վերսկսում են, մտնում ենք, մասնավորապես նշել է, որ մտնում ենք պայքարի ինտենսիվ եւ հետեւողական փուլ, համառ աննահանջ համբերատար պայքարի փուլ հաղթանակով երաշխավորված։ Եթե չեմ սխալվում, իրենք ոչ էլ խոսում են թերաշնանսեն, հաստատ թերաշնանը հավաքվում են, որ հայտարարեին թեր սեպտեմբերին հավաքվում են, որ հայտարարեն թեր հոկտեմբերի մասին։ Այն հավաքը, որը տեղ ունեցավ, ու այդ դահլիճային հավաքը ցույց տվեց նաև շատ ակնհայտ, թե այսինքն դահլիճի կիսադատարկ վիճակը ցույց տվեց, թե որքանով են նույնիսկ իրենց հետևորդները հավատում իրենց խոսքերին, ու ես համոզված եմ, որ հոկտեմբերին իրենք հավաքվելու են, եւ այսպես եղանակային ինտենսիվ անձրևային այսպես եղանակների սկսվելուն պես իրենք էլի հայտարարել են այս անգամ էլի հերթական սեզոնային արձակուրդի մասին, ու նորից փորձեն հավաքվել գարնանը։ Բայց մինչև նոյեմբեր ես այսպես ենթադրում եմ ունեմ, որ Բաքու գործողված որոշ մարդիկ այն ամենայնիվ կվերադառնան եւ այսպես իրենց շարժման լիդերների փոփոխություն կլինի։ Նաև նշել է, որ Հայաստանը պետք է լեգիտիմ իշխանություն ունենա, որը հանդես կգա երկրի ազգային եւ պետական շահերի դիրքերին։ Լեգիտիմ իշխանություն ունենա։ Ես խնդրեմ այս մասով էլ, հա, այսինքն որն է ոչ լեգիտիմ, երբ որ տանկան ընտրվեցին։ Գիտեք, ես կարծում եմ, որ Գալստանյանի քաղաքագիտական գիտելիքները շատ սուղ են, սակավ են, եւ հետեւաբար լեգիտիմ իշխանություն ասելով ինքը, ես չգիտեմ ինչ է հասկանում, ընդհանրապես քաղաքագիտական տեսանկյունից լեգիտիմ իշխանություն այն իշխանությունն է, որին ընտրում է հասարակությունը, բայց քանի որ իրանք ինքը այլ կրողների հետ է շփվում, օրինակ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, որին վերջերս այցելել էր, այ իրանց պատկերացմամբ լեգիտիմ իշխանությունը այլ է։ Ես պատկերացմամբ լեգիտիմ իշխանությունը ուրեմն պալատական հեղաշրջմամբ իշխանության եկած իշխանությունն է։ Ես պատկերացմամբ, օրինակ, վերջերս նստած էր նաև Շահրամանյանի կողքին, այ իրաց պատկերացած լեգիտիմ իշխանությունը, որ եկավ Արցախումի դեմը Շահրամանյանի, էլի պալատական հեղաշրջմամբ իշխանության եկած մարդիկ են, էլի չգիտեմ ռազմական հեղաշրջմամբ, երբ որ հիշում ենք հոկտեմբերի 27-ը, իշխանության եկած մարդիկ են, իր պատկերացմամբ միգուցե իշխանությունը մարտի 1-ով իշխանության եկած մարդիկ են։ Ահա եթե, այսինքն հաշվի առնելով, թե ում հետ է շփվում Բագրատ Գալստանյանը, պետք է ուրեմն հասկանանք, թե իր ընկալման լեգիտիմ իշխանությունը որն է, այդ իրեն կարծմամբ համոզված եմ լեգիտիմ իշխանությունը, դա ժողովրդը կապ չունի այդ իշխանության հետ, դա ժողովրդի կամքին հակառակ իշխանության եկած մարդիկ են, խոնտան են, ուրեմն 20 տարի տեսել են, թե ինչ արել Հայաստանը։ Իսկ ինչ վերաբերել լեգիտիմությունը, սա Բագրատ Գալստանյանը ինքը պետք է սկսի իր լեգիտիմությունը, որպես ուրեմն բարձրաշան հոգևորական, որի կարգավիճակը այսօր նույնիսկ պարզ չէ, սառելու, ստականալուց հետո, ու նախ եւ առաջ պետք է սկսի իրենի ծածկ ինքը լեգիտիմ հոգևորական է, բարձրաշան, հատկապես երբ որ ակտիվ ներգրավել է քաղաքականության մեջ, իհեչուկս հետևող բոլոր կանոնների։